Բանհարություն, ես այսօր վերաքնիչ բողոքի քննությունները դատարանում, ձեզ համար ընդունելի են այն հանգամանքները, որը դատախազություն ներբերում եւ ընդհանրապես ինչ որոշվեց, երբ է լինելու հաջորդ դատական նիստը։ Հաջորդ դատական նիստը նշանակվեց սեպտեմբերի 27-ին, շատ սիմվոլիկ է, որովհետեւ ի վերջո ամբողջ իմ ելույթը հենց կապված է սեպտեմբերի 27-ին պատերազմի հետ կապված է։ Եվ ամբողջ խնդրը ինչու՞մ է, որ դատախազությունը չցանկանալով, որովհետև այն որոշումը, որ ընդունվեց ինձ արդարացման, դա նախադեպ էր լինելու, որ շատ գործեր կոպիտ ասած փակվելու էին, իրենք դրա համար չէին ուզում, որպես նախադեպ լինի սա, և որտեղ խնդիրը ի վերջո սիմվոլիկ գումարի մասին 100,000, ասենք իրենց դա պետք չի ինքան, ինչքան որ պետքա, որ այդ որոշումը չլինի, որը կկիրառվի որպես նախադեպ բոլոր այդ գործերի հետ կապված, բայց ամբողջ զավեշտենը, որ ինչպես նշեց պաշտպանս, որ նույն դատախազությունը որպես միասնական մարմին համալրական դատարանում ընտրությունների արդյունքների բողոքարկման ժամանակ, երբ որ ասենք Նիկոլ Փաշինյանի այդ մուրճով, այսպես ասած, արտահայտությունները եւ այլ եւ այլն, ասենք դա դիտվում էր որպես քաղաքական գործի ելույթ եւ դա ասենք ենթակա չէր որպես դիտելու բռնության կոչ։ Իրականում հենց դա բռնության կոչ էր եւ ընդ որում հստակ մարդը հստակ ասում էր ինչ եմ անելու մուրճով, հասկանում եք, բայց այնտեղ դատախազությունը արդարացնում էր ձևակերպելով, որ դա քաղաքական գործի տեսակետ է եւ խոսքի ազատության հետ է կապված։ Իսկ իմ պարագայում, երբ որ ես հակառակը ըստ էության ես փորձում եմ կանխել բռնությունը, իր այն իմաստով, որ երբ որ Նիկոլ Փաշինյանին ասում են, որ Նիկոլ Փաշինյան քո համար ամենաանվտանգ տեղը կամ ՀԱԾ պատվալն է, կամ պիտի լինես, ասենք, Ալիևի դռանը կապած հետևեցած մեդալակիր շուն, դա նաև գործի մեջ է այդ ելույթի այդ մասը գրված։ Եվ նաև ասում են, որ մենք չենք կարող ամեն հայի ձեռք բռնել, որ թելերանները հազարավոր են, մարդիկ ընտանիք են կորցրել, զավակ են կորցրել եւ այլ եւ այլ, ասենք ես նաև ասում եմ, որ չեմ ուզում, որ իր հետ բան պատահի, որտեվ շատ կարեւոր է, որ ինքը ասենք ԱԱԾ-ում լինի, որ մենք իմանանք ինչ ծրագիր կա, որ դեռևս ինքը չի իրագործել, բայց ցանկանում է կիսատա մնացել, որպեսզի կանխենք, որտեվ ինչպես ելույթում է նշվել եւ հիմա էլ եմ այդ կարծիքին, որ Նիկոլ Փաշինյանը Արցախի եւ Հայաստանի թիմի անվտանգության թիմի սպառնալիքն է։ Պանհայությունյան, այսինքն եթե քաղաքական իրադարձությունները այս կերպ չզարգանային, հնարավոր է, որ վերաքնիչ դատարան չհասներ ձեր գործը։ Չէ, դե գիտեք ինչ, հազար ներերեգություն, եթե Նիկոլ Փաշինյանի հետ ցանկություն չլիներ նախադեպ ստեղծելու նման օրինակ։ Նախադեպը հետեւյալն է, որ ասենք արդեն գործեր կային, ուղղակի մեր գործը դատախազությունը շատ արագացված դերեց, ասենք դատարան, հասկանում եք, ու դրա համար նաև որոշումը շուտ եղավ եւ միջև դեռ որտեղ որոշ մարդիկ կա, նույն կարծեմ Իսագուլյանի վրա կա, Արա Սաղաթելյանի վրա կա, ասենք նման հոդվածներ դրված, ասենքն իրենք նաև ուրիշ հոդվածներ կա, բայց իրենք չեն ուզում, որ այս նախադեպը լինի, դրա համար իրենք արագացված բողոքարկեցին, նկատի ունեմ, որպեսի նախադեպը չլինի, բայց մի բան ակնհայտ է, որ այսպես շարունակվել չի կարող, մենք նաև նույն այդ այսօր խոսում ենք բռնության մասին, բայց այս երկուվա պարլամենտի աշխատանքները ցույց են տալիս, որ նույն իշխող ուժն է հենց բռնության ոչ միայն ասենք արդարացնում, այլև իրագործում բռնություն, ասենք պատգամավորների վրա, հայուհանքները, կանանց ներկայությամբ, մենք տեսնում ենք, որ ասենք իշխող ուժը ըստ էության նույն Նիկոլ Փաշինյանի պատվերով հաշվի հարդար է տեսնում ընդդիմադիր պատգամավոր, ակտիվ ընդդիմադիր պատգամավորների նկատմամբ։ Ես հույս ունեմ, որ ողջամտությունը բանկանի, որտեղ փաստ չկա, ես որևէ տեղ չեմ ասում, այդպես արեք, կոչ չկա, ի վերջո հայերենում կա, չէ, ասենք կոչ, կոչական կամ չգիտեմ ինչ, չէ, ասենք, բայց ուզում ասեմ, որևէ տեղ չկա, հակառակ ես ասում եմ, ես չեմ ուզում այդպես լինի, որ ընդհանրապես իրենք կանգնում են այն բանի վրա, որ ես ասում եմ, քեզ շանսատակ անուղին հերոսի կոչում կտան, հա, կտան, օրենքով գողի կոչում էլ կտան, նկարները բոլորի տների պատերին կլինի, բայց ուզում ասեմ, դա չի նշանակում, որ ես ասում եմ պետք է այդպես անել, որովհետև ես ոչ թե ես ինչպես ասացի, այսինքն ես ուզում եմ, որպեսզի մենք երկիրը պահենք, ու իսկ դրա համար պետք է Նիկոլ Փաշինյանը ցուցմունք տա, այսինքն իր ցուցմունք տալովա մենք փորձելու ենք կանխել այն ապագա ճակերտավոր պլանները, որը վտանգելու են մեր ապագան։